կրիչա, ջերմաչափ, ես էլ ասեղները փափուկ հյուսվածքներ են որովայնի, խրելա մեջ։ Այս սպիտակ, որ երևում, այս սրանք ասեղի կտորներ են, լրիվ մաքուր բան չի, էլի ջարդված է։ Բժիշկ ռադիոլոգ Անահիտ Գրիգորյանը դատապարտյալների եւ կալանավորների ներքին օրգաններում հաճախ է օտար մարմիններ հայտնաբերում։ Ասում է սովորական երևույթ է դարձել։ Էս էլ մեխերա, գամերա, բավականին։ Շինանյութի խանութ է։ Հա, բայց այս վերջի անգամ արդեն դուրս է եկել։ 12 հատից ավել հաշվել էի։ Այդքան մեխակոտ է։ Գամա, տեսեք պտուտակա, այս մեկ արդեն շարժում է։ Փաթաթում են ինչ-որ բանի հետ, որ իրենց, այսպես ասած, փակ վիճակում լինի, սուրմ եզրեր չունենա։ Դատապարտյալները սովորել են օտար մարմիններ կուլ տալ այնպես, որ հնարավորինս նվազեցնեն առողջությանը հասցվող վնասը։ Օրինակ ջերմաչափը, որ հարցրեցի, ասեցի դու չես վախեցել, որ այդ ջերմաչափ, դու պատկերացնում ես, որ դա սկզբից առաջ անգամ որ տեսավ, ասեց վախեցել եմ, իսկ հետո որ նույնիսկ ասեմ, լսի դու ինչ էիր մտածում, ասում եմ, այ բժշկ այնքան պինդ է դրա ապակին, ոչ մի բան չէր լինի։ Մենք շրջել ենք տարբեր քրեակատարողական հիմնարկներում, զրուցել ազատազրկված անձանց, բժիշկների ու հիմնարկների աշխատակիցների հետ, հասկանալու համար, թե ինչու են մարդիկ գնում այս ծայրահեղ քայլին, ինչ կարելի է անել դա կանխելու համար, ու թե ինչու ինքնավնասումների վիճակագրությունը տարեցտարի չի նվազում։ Այսպես 2025 թվականին 183 անձ ինքնավնասման 617 դեպք է կատարել, այսինքն ինքնավնասման հակված անձը նույն արարքը կատարել է մի քանի անգամ, ինչը մտահոգիչ է։ Ինձ հանդիպել են, օրինակ մահճակալի այդ դետալները մետաղական, տենց կուտված, որոնք որ շատ դեպքեր կան, որ մարդիկ միգուցե իրենց դժգոհությունն են նմանատիպ կերպով ենթադրենք արդարադատության կամ չգիտեմ իրենց փորձում արտահայտել։ Մեծ մասը ասում են իմ գործը չեն քննում, լսում եւ այլն։ Այսինքն նա ոչ թե բժիշկների հետ կապված խնդիրներ են։ Հա, իր գործերի հետ կապված, ոնց որ բողոքի իրենց ակցիան է եւ այլն, իրենց ձայնը լսելի դարձնելու համար է։ Ասենք ես որ հարցնում եմ, այդպես։ Ի վերջո, ինչու են պետության վերահսկողության տակ գտնվող ազատազրկված անձինք դիմում ինքնավնասման կամ ինքնաբանության փորձերի, որոնք երբեմն ավարտվում են մահվամբ։ Պատճառների վերաբերյալ միասնական մոտեցում չկա։ Քրեակատարողական հիմնարկների բժիշկներն ասում են, որ այդ դեպքերը բուժ սպասարկման հետ կապ չունեն եւ առնչվում են ազատազրկվածների քրեական գործերին։ Իսկ երբ հասարակական դիտորդական խմբի անդամների եւ դատապարտյալների հետ ենք զրուցում, հակառակն են պնդում, նշելով, որ հիմնական պատճառներից մեկը ոչ պատշաճ բժշկական սպասարկումն է։ Ասենք անոնց բաներ են անում, որ դրթում են էլ այդ քայլին։ Գերիացնս բարձրել էր 1250 էլ չել զգում ինչ եմ անում։ Հելա էլ չի դիմանում։ Հելա ուսկյանքից վերջնամ պրզնա։ Իրական անգամ էլ ես երակ եմ բացել։ Օրնակամ եմ էլ խաբարանել եք իրեն դից են անը։ Կացել եմ դե բացել եմ երակ։ Ես ցավերի մեջ ընդ երկու հատ դեղը նշանակով շոստոպ բավարարվի։ 5 անգամ ցավ ունենամ, պետք է ես այդ երկու հատը բավարարվեմ։ Ասենք դժգոհությունը ինչու՞մն է։ Դժգոհությունը գիտես իրանք փակտարացքում են ու երկար ժամանակ ունեն, մենակ են, ժամանակ իրանց մոտ է շատ կարճ է անցնում, մտածենք որ իրանք տանտեսված են, բայց այդ փուլեր ունի, չէ, առողջության հետ կապված փուլեր կան, այդ պետպատվերները, հիվանդանոց տանելը, իրանցով զբաղվելը, մենք աստծո 24 ժամը զբաղվում ենք իրանցով։ Ու պատկերացրա իրանք շատ արագ կուզեն, ասեն 5 րոպեդո եղնի, 10 րոպեդոյանի չի կեր այդպես, դրսի մարդն ինքը եթե ինչ որտեղ ուզում է երթալ, անպայման ինքը ժամանակ է պետք չէ, տրամադրություն է պետք։ Իրականում վերջի տարիներին կարելի ասել որևէ այդպես պատճառների հետ կապված էական տարբերություններ չկան, առաջի տեղում գերակշռում է ըստ մեր արձանագրումների, դրանք բժշկական օգնության եւ սպասարկման հետ կապված խնդիրներն են, ոչ ժամանակին արձագանքելը բուժօգնության կանչերին, քաղաքիվանդանոցներ տեղափոխելը կամ դեղորայքի տրամադրումը նմանատիպ բնույթի, այնուհետև հետագա մյուս պատճառների շարքում դրանք պայմանական վաղաժամկետ ազատման դիմումներին են վերաբերում, քրեական գործերին, պահման պայմաններին, սննդի որակին եւ այլն։
Կոշտ առարկաներ կուլ տալուց բացի անազատության մեջ պահվողները ծայրահեղ այլ քայլերի էլ են դիմում։ 2025 թվականին Արմավիր քրեակատարողական հիմնարկում տեղի ունեցած ինքնասպանության դեպքը այդ օրինակներից մեկն է։ Պատիժ գրող դատապարտյալը երկար ժամանակ պահվել է մեկուսի պայմաններում։ Ունեցել է հոգեկան առողջության լուրջ խնդիրներ։ Դեպքից առաջ նա արդեն մի քանի անգամ վնասել էր իրեն, անդամահատելով իր երկու ձեռքերի 10 մատներից 8-ը, ինչից հետո էլ ինքնասպան է եղել։ Դատապարտյալը բազմիցս ազդանշաններ է տվել իր ծանր վիճակի մասին, սակայն պատշաճ օգնություն չի ստացել։ Շատ ցավալի էր, երբ որ անձը 8 անգամ իր մատները կտրում էր եւ իրեն պատշաճ բուժօգնությունը չէր տրամադրում, ոչ միայն բուժօգնությունը, նաեւ ինչով ոչ հոգեբանական աջակցությունը, քանի որ հոգեբանների կողմից աշխատանքը նույնպես կարեւորվում էր, մշտապես բարձրաձայնում էինք, գրություններ հասցեագրում համապատասխան գերատեսչություններին անձի առողջական վիճակի համատեղելիության հարցի կարգավորման, ցավոք սրտի, այսպես օդում կախված մնաց։ Ի վերջո անձը ինքնասպանություն գործեց։ Քրեակատարողական հիմնարկների բուժ անձնակազմերի ներկայացրած դեպքերը նույնպես վկայում են, որ ինքնավնասում կամ ինքնասպանության փորձ կատարած անձանց զգալի մասը հոգեբանական եւ հոգեբուժական օգնության կարիք են ունեցել։ Կհիշեք մի դեպք, որը ձեր վրա խորը ոնց հետ կա թողել, հա, այստեղ աշխատել։ Հա, եղել է, ես չեմ եղել հերթափոխի, բայց ունեցել ենք, որ ինքնավնասում է սարողտայից կատարել։ Հա, փրկել ենք այդ տղային, ինքն է նորմալ անձնավորություններ, թե ինչ էր արել, չգիտեմ, բայց ունեցել ենք։ Երկու դեպք ենք ունեցել, ես աշխատում եմ, մեկն էլ հոգեկան որոշակի շեղում ուներ, հազիվ մի կերպ փրկեցինք, հետո արդեն ինքը իրան է մորնել, շենքի կրիշից գցել էր, ազատվելուց հետո էլի։ Քրեակատարողական հիմնարկներում նման օրինակները 1-2-ը չեն, շատ են։ Կան դեպքեր, երբ հոգեբանը աշխատում է ինքնասպանության փորձ կատարած անձի հետ եւ օրեր անց ինքնասպանության փորձը կրկնվում է, այս անգամ մահվան ելքով։ Նման օրինակ էր անցած տարի ապրիլ ամսին Նուբարաշենում տեղի ունեցած դեպքը, երբ որ անձը մինչ ինքնասպան գործելը 3 անգամ ինքնավնասում էր կատարել։ Այսինքն սա ազդակ էր, որ անձի հետ պետք է աշխատանք իրականացնել։ Անձը ունի որոշակի խնդիր եւ պետք է որոշակի մոտեցում ցուցաբերել, որպեսզի կանխել անդառնալի հետևանքները։ Եվ նմանատիպ ինքնասպանությունների գործերում, դեպքերում ամենացավալի իրավիճակն այն է, որ ուղղակի հարուցում են քրեական գործեր, նախաձեռնում են քրեական վարույթներ եւ ի վերջո որևէ մեկը պատասխանատվություն չի կրում։